This is like one is Բարև ձեզ, ես հետ Անժելա Տորմասյանն եմ, մենք ուղիղ եթերում ենք Հայլի ակումբի YouTube-յան էջում եւ ոչ միայն այլ էջերում եւս կարող եք փնտրել մեզ։ Իմ հյուրն է Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյան։ Բարև ձեզ, պարոն Ղազինյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Վաղը սպասվում է մեծ հանրահավաք։ Ինչով է տարբերվելու այս հանրահավաքը այլ հանրահավաքներից, տարբերվելու եթե չի տարբերվելու, օրակարգի մասին կարող ենք ինչ-թե շատ բացահայտ խոսել, թե ոչ, եւ միանգամից հարցեր տա, որ դուք ազատ խոսեք, եւ արդյոք սպառել են իրենց սահմանադրական ճանապարհով հարցեր են լուծել, բոլոր ճանապարհները սպառված են, թե միևնույնն է 17 ուժերը փորձելու են սահմանադրական ճանապարհով հասնել նրան, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եթե ես խոսեմ իմ եւ մեր Մեկ Հայաստան կուսակցության անունից, ապա մենք հրաժարական այնքան էլ չենք ընդունում, որպես այս իրավիճակի հանգուցալուծում։ Երևի տեղյակ եք, որ մենք ունենք մեկ պահանջ, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր խմբակը գործել են պետական դավաճանություն, ի թիվս այլ հանցանքների, նրանք հանդիսանում են Հայաստանի 3000-ամյա պատմության մեջ կարելի ասել աննախադեպ պետական դավաճաններ եւ նրանց հրաժարականը ուղղակի այս պահի դրությամբ այնքան էլ չի բավարարում Հայաստանի ապագայի մեր ունեցած տեսլականի հիմքը, որովհետեւ նրանք պետք է պարտադիր ձերբակալվեն, նրանց նկատմամբ պետք է հարուցվի քրեական հետապնդում եւ նրանք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Սա որպես վերջից։ Հիմա ինչ վերաբերում է վաղվա հավաքին, տեսեք, այդպես է ուրեմն դա կապված մեկ-երկու հարց է, բայց այդ ճանապարհով փորձից դա նշանակում է, որ պիտի դատախազությունը գործառույթել, ինչը առայժմ չի ստացվում։ Սպառել է այդ ուղղությամբ աշխատանք տանելը, թե դեռ սպառված չէ։ Ես չեմ կարծում, որ սպառված է այդ ուղղությամբ աշխատանքը, չնայած որ դատախազությունը հեռացել է իրավունքից եւ դատախազական համակարգը վերածվել է այսօրվա դավաճանական խմբի քաղաքական խմբի անդամի ստատուսին է ստացել եւ հետեւաբար նրանք պետք է հարկադրել վերադառնալ իրավունքի տիրույթ եւ իրենց որոշումները կայացնել ոչ թե ըստ իշխանության քաղաքական շահերի նպատակահարմարության, այլ բացառապես իրավունքի տիրույթում, որ պահին մենք կարողացանք դատախազությանը վերադարձնել իրավունքի տիրույթ, այդ պահին մենք ունենանք եւ պետական դավաճանության հիմքով քրեական գործի հարուցում եւ Նիկոլ Փաշինյանի եւ նրա հանցակիցների ձերբակալություն, ապա նաեւ կալանավորում։ Ասենք հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը։ Ինչ վերաբերվում է վաղվա սպասվող հավաքին, ապա ինչով է դա այս հավաքը առանձնանում մնացածից, որ հայրենիքի փրկության շարժումը ժամանակ տվեց մեր Այո, սխալ է ասել 17 ուժեր, պետք է ասել հայրենիքի փրկության շարժում։ Ունի անուն է կոչվում է հայրենիքի փրկության շարժում, իրականում 17 չի ավելի շատ են կուսակցությունները։ Ուղղակի քանի որ պատերազմի ժամանակ կազմակերպող հավաքներին մասնակցում են 17 ուժեր, ապա նաև 2-3 անգամ հայտարարությամբ հանդես եկան այդ կուսակցությունը, այդպես մնաց ժողովրդի լեզվի, մնաց այդ 17 կուսակցությունը, բայց իրականում դա հայրենիքի փրկության շարժումն է, որը հետագայում հիմնադրվեց որպես վերկուսակցական ինչ-որ մի գործընթաց, քաղաքական շահերից շատ ավելի բարձր եւ հիմքում դրված մեկ հիմնական նպատակ դա հայրենիքի փրկությունն է։ Փրկությունն է օտար թուրքական լծից ազատագրելու եւ ազգային պետական շահի վրա հիմնված ուժեղ ազգային կառավարություն ձևավորելու նպատակով։ Հիմա տեսեք, 1 ամիս ու կես գրեթե 2 ամիս հայրենիքի փրկության շարժումը այսպես զանգվածային միջոցառումներ չնախաձեռնեց։ Չնախաձեռնեց ինչի, որովհետեւ հաշվի առնվեց, որ պատերազմից հետո հասարակությունը գտնվում է շոկի մեջ։ Նրանք չեն հասկանում, թե իրականում ինչ ենք մենք կորցրել, ինչի հետևանքով ենք մենք կորցրել, ով է դրա պատասխանատուն եւ ինչ հնարավորություն կա այն վերականգնելու կորուստը։ Այս 1.5 ամիսը բավական տևական ժամանակ էր, որպեսզի հասարակությունը խորությամբ ընկալեր կորուստի ծավալը, մասշտաբը, աղետի մասշտաբը եւ հանձնառություն ստանձներ իրավիճակը շտկելու եւ Հայաստանում հայկական շահի վրա հիմնված իշխանություն ձևավորելու հարցում, որովհետեւ գիտեք, որ աշխարհը խոսում է իշխանության հետ, որոշումներ է կայացնում է իշխանությունը եւ այդ որոշումների հիմքում կամ դրվում է ազգային պետական շահը, կամ դրվում է թուրքական ադրբեջանական շահը։
Այսօր մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանում քաղաքական բոլոր որոշումները կայացվում են թուրքական ադրբեջանական շահերից ելնելով, հետևաբար սա պետք է օր առաջ ավարտվի, ներխորին համոզմամբ դա պետք է ավարտվի քրեական գործի հարուցումով եւ ձերբակալությունով եւ այս 1.5-2 ամսվա ընթացքում հասարակությանը տրվեց հնարավորություն առավել խորությամբ հասկանալու շոկից դուրս գալու եղածը վերաիմաստավորելու եւ կոնկրետ գործողությունների դիմելու հանձնառություն ստանձնելու համար։ Դրանով է ինչով է տարբերվելու, էներգիայով տարբերվելու է իր էներգիայով, իր մարդաշատությամբ, հասարակության համոզմունքը մոբիլիզացիոն ռեսուրսի ցուցադրությունով, այսօրվա իշխանության գործողությունների հետապարտող հասարակության հսկայական շերտերի մասնակցությամբ ցույց տնել Հայաստանում մարկա ներքաղաքական ներպետական ճգնաժամը եւ որը որ պետք է հանգուցալուծվի։ Տեսեք, պարոն Ղազարյան, շատերի տես խոսում եմ, ասել այն ինչ որ իրենք պիտի ասեն, մեզ համար ոչ նորություն է, ոչ էլ հետաքրքիր է։ Պիտի գաք ասեք Նիկոլ Փաշինյանը դավաճան է, համագործակցում է թուրքերի ադրբեջանցիների հետ, շարունակում է տալ վաճառել մեր երկիրը, այսպիսի դավաճանական գործողություններ են եղել պատերազմի ժամանակ եւ այլն եւ այլն։ Այդ իմաստով ոչ մի հետաքրքիր բան չկա։ Դրա մասին գիտեն այն մարդիկ, որ գալի են դրա մասին լսում են արդեն 3 ամիս է, գուցե դրանից առաջ լսում են, ակնկալում են շատ ավելի հստակ գործողություններ, երբ կլինեն այդպիսի գործողություններ։ Եվ եթե ես այս հարցը էլի եմ տվել, եթե ասում եք, որ պիտի համապատասխան քրիտիկական զանգված հավաքվի, հա, Նիկոլ Փաշինյանն ասում է ժողովուրդը պիտի պահանջի։ Կարող է 50,000 մարդ հավաքի, Նիկոլ Փաշինյանն ասի, չէ, 50,000-ը բավարար չի, 100,000։ 100,000 մարդ հավաքի, ասի, չէ, 100,000-ը բավարար չի։ Բայց կգնամ, չգիտեմ, Իջևանի ծաղկափթիթ եսիմ ինչի գյուղի մարդկանց կհարցնեմ, իրենք ասեն, չէ, դու մնա։ Ուզում ասեմ, մի ավանտյուրիստի հետ գործ ունեք, որ հաստատ այս իմաստով ինքը ինչ որ բաներ կգտնի եւ կշահարկի։ Իրականում դուք ճիշտ եք, մենք գործ ունենք մի տեսակի հետ, որին մարդ դժվար է անվանել, բոլոր իր բնութագրումներով, որակական, հոգեբանական հատկանիշներով, արժեքային համակարգով, իհարկե արժանապատվություն գոյություն չունի, ինքնասիրություն գոյություն չունի, հետևաբար հանրային ճնշման աստիճանի ատմոսֆերի բարձրացումը իր հետևից նաև բերելու է հասարակության նորանոր շերտերի միացում, գիտեք, մեզ մոտ ժողովուրդը ընդհանրապես սիրում է, երբ որ գնում են հաղթող գործընթաց, երբ ցանկանում են միանալ հաղթող գործընթացին, ես ձեզ հավաստիացնում եմ, որ այսօր այս իշխանության կողմնակից իրենց ներկայացնող մարդիկ իշխանության փոփոխությունով առաջինն են բարձրաձայն հայհոյելու այսօրվա իշխանություններին։ Դա է նույն ժողովուրդն էր, որը գնում էր քվեարկում են ընտրություններին ըստ իշխանության ցանկության, դա այդ նույն ժողովուրդն է, որ երբեք չի իմպոստացել, իրենք այդպես ասած իրենք հարմարվող մարդիկ են, իհարկե միշտ ցանկացած հասարակության մեջ պայքարող տեսակ ավելի փոքր է։ Դա միայն Հայաստանում չի, դա ամբողջ աշխարհում է այդպես։ Ինչ որ դուք ասում եք, թե մենք կավաքենք 50,000, ինքը կասի բավարար չէ, կավաքենք 100, կասի բավարար չէ։ Դեք մենք իրեն եթե լսենք, եթե դու գործողությունների չգնաք, ասենք, այդ պայն հավաքվեք, ազատություն հրապարակ, գործողություն ասած, այսինքն մարդը արդեն իսկ, չգիտեմ, 10 անգամ, 20 անգամ դուք իրավաբան եք վստահաբար շատ ավելի լավ գիտեք, թե քանի հակասահմանադրական գործ քայլ է կատարել այս մարդը, բացի դրանից, ասենք, հայրենիքի դավաճանությունից ավելի բան կա, այս ակնհայտ է երկիրը հիմա այսպես եղել, թե այնպես եղել չկա, տարածքները ինքը հանձնել է ադրբեջանցիներին եւ շարունակում է հանձնել։ Ուղղակի գնալ եւ ասել, այս մարդը չպիտի լինի, փրկության կոմիտե է ստեղծում, չգիտեմ, շարժում է ստեղծում, հետևից կա այս կամ ուժ, գնում է ինչու ոչ եւ ինքնահռչակ։ Ու սկսում է այդ բաղից աշխատել։ Տեսեք, իրականում թվում է թե արագ լուծումները շատ ավելի հեշտ են եւ իրավիճակը կլուծեն, բայց եթե ավելի խորքային նայենք, կնկատենք, որ դրանք ավելի նոր խնդիրներ կառաջացնեն։ Ինչի որովհետեւ ներկայությունը այնքան խնդիրներ է առաջացնում, որ գուցե արժե ռիսկի գնալ։ Ես ասել եմ մեկ առիթով, նույնպես կրկնեմ, որ լեգիտիմ իշխանության ձևավորման միակ աշխարհում ընդունել տարբերակ ընտրություններն են։ Ուրիշ ճանապարհ չկա լեգիտիմ իշխանություն ձևավորելու։ Պատկերացրեք մի իրավիճակ հավաքվել է 100,000 մարդ, 100,000 մարդը գնացել է կառավարական շենքերը վերցրել է, այնտեղ նստել է, ասել է ես իշխանություն եմ այսօր։ Դու այլևս այդ 17 ուժը, փրկության կոմիտեն եւ այլն, դուք ընտրել եք Վազգեն Մանուկյանին։ Ճիշտ է, ընտրել ենք Վազգեն Մանուկյանին, Վազգեն Մանուկյանը աշխատասենյակում վարչապետի, նստում է հրամաններ է արձակում։ Այստեղ արդեն մենք խնդիր կունենանք աշխարհի եւ ներսում ցույց տալ, թե մենք ում ենք ներկայացնում եւ ինչպեսի
մանդատով են Այն նույն աշխարհը, որ ոչ մի ձայն չանեց, Լոնդոնում Ամենայն միակ շուն գծել էր, դեպս- արդեն 2 ամիս դրա մասին խոսում էին, Ամենայն դեպս 20,000 մարդ է Անժելա ջան, գնացել, մի ձայն չկա։ որ մտածեք, ամենայն դեպս մենք ուզենք թե չուզենք պետք է շփվենք աշխարհի հետ եւ պետք է խոսենք աշխարհի աշխարհական կենտրոնների հետ հայկական շահը առավելագույնս ցույց դնելու եւ դա առավելագույնս արդյունավետ իրացնելու նպատակով։ Եթե մենք ունենք խնդիր ներկայացուցչության, թե մենք ում ենք ներկայացնում առհասարակ, ապա նորից էլի պետք է գնանք հերթական ընտրությունների կամ պետք է գնանք արտահայտ ընտրական process-ների։ Նշանակում է, որ ամեն դեպքում մենք կամ պետք է խնդիրն իրավական լուծում հետեւյալն է, որ հարուցում է քրեական գործ պետական դավաճանությունը, ձերբակալվում են խմբի բոլոր անդամները եւ ազգային ժողովը ձևավորում է նոր կառավարություն, նշանակում է նոր վարչապետ եւ նա արդեն լիակատար ունենալով իրավական ամբողջ մանդատի բազան նա գնում է արդեն իր գործը անելու կամ մեզ ստացվում է ստիպել իմ քայլը դաշինքին, որպեսզի իրենք անվստահություն հայտնեն ռազմական դրությունը վերացնեն եւ անվստահություն հայտնեն իրենց ղեկավարին կամ ճնշել գործող այդ սուբյեկտին, որպեսզի ինքնական հրաժարական տա կամ էլի ոչ մի բան չի աշխատում արդեն 3 ամսից ավելի է, իսկ ինչ վերաբերում է միջազգային կառույցներին, դուք շատ լավ գիտեք, արդեն 3 տարի ինչպես աչք փակեցին բոլոր հակաօրինական քայլերին, ինչը որ անում էր Նիկոլ Փաշինյանը։ Հիմա նստենք, տեսնենք, թե միջազգային կառույցները էլի ոնց են լրելիային աչք փակում, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը հանձնում, որովհետև վախ ունենք, որ մենք մեր երկրում վերականգնենք, հա, չգիտեմ, հայրենասիրական ուժեր ասեմ, ինչ հայկական ուժեր, հայ ուժ ասեմ, ոնց ասեմ, գան իշխանության, վախենանք, թե վաղ այդ կառույցները չգիտեմ ինչ պիտի անեն։ Իրենք էլի են աչք փակելու Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունների վրա։ Միջազգային կազմակերպությունների վարկագիծը ինչ խոսքամած են տարակուսանք է առաջացնում եւ կարծում եմ սա առանձին զրույցի նյութ է գնահատական տալու նրանց այս 3 տարվա գործունեությանը, թե ինչպես են հերվածել եւ շեղվել իրենց հռչակած արժեքային համակարգից եւ ինչպես են երկակի երբեմն երակի եւ քառակի ստանդարտներով առաջնորդվում նույն իրողությունների նկատմամբ, կախված թե այդ գործողություններն ովքեր են անում եւ ինչ նպատակով, ակնհայտ է, որ ամբողջ արևմուտքը վերջին 3 տարին լրեց բոլոր տեսակի աշկ ծակող եւ աղաղակող հակաժողովրդավարական process-ներին, որ իշխանությունը նախաձեռնեց, իրավունքի համանրության կոպիտ խախտումներին, մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումներին, որևէ լրություն եղավ, որևէ հայտարարություն մենք չլսեցինք ոչ Եվրոմիության դեսպանատնից, ոչ Միացյալ Նահանգների դեսպանատնից, դա առանձին գնահատական կտրվի կարծում եմ ապագա իշխանությունների կողմից։ Ինչ վերաբերվում է արագ լուծումներին, գիտեք, երբեմն քաղաքական գործիչները, որոնք ղեկավարում են գործընթացը, կրում են անմիջական եւ անձնական պատասխանատվություն ընդունված որոշումների եւ դրա իրագործման արդյունքում հետևանքների համար։ Որպես շարքային քաղաքացի մասնակից իհարկե մարդկանց էմոցիաները լարված են, նյարդերը բրկված են եւ ցանկանում են տեսնել եւ արագ լուծում հասկանալով որ ավել այս իշխանության այդ ցենյակներում մնալը երկրի համար միգուցե անդառնալի, չնայած ես չեմ կարծում որ մենք ունենք անդառնալի հետևանք բացի զոհերը որ մենք ունեցա մարդկային կորուստները արդեն 6000-ից վստահ կանցնի մնացած ամեն ինչ վերականգնվող է իհարկե ժամանակ է պետք աշխատել է պետք դրա համար այն ինչ որ տեղի ունեցավ ստատուս քվոն մեծ հաշվով խախտեց եւ հիմա պետք է ձևավորվի նոր ստատուս քվո եւ աշխարհակաղակական ուժերը եւ ռեգիոնում ակտիվ շահեր ունեցող երկրները իրենց շահերը առայժմ միջև վերջ չեն իրացրել եւ դեռ չեն բարձել հարաբերությունները իրար մեջ հետեւաբար ասել որ ամեն ինչ ավարտված է դա այդպես չէ բայց մեր խնդիրը որն է մեր ներսում մենք պետք է կարողանանք համախմբվել մենք պետք է կարողանանք գիտակցել այդ հավաքական շահը մեր պետության գինը պետականության արժեքը եւ միանը կպնել պետության կառուցման գործին եւ առաջ գնալ բայց ույս եմ կրկնում եթե այսօր ընդդիմության առաջնորդները որոշեն գնան հակասահմանադրական որևէ ճանապարհով, ապա դրա ամբողջ պատասխանատվությունը բնականաբար կմնա ընդդիմության առաջնորդների վրա, հետագայում մենք կտանք հնարավորություն իշխանությանը լրիվ լեգալ օրինական հիմքի վրա քրեական գործեր հարուցելու եւ իրական ժամկետների ուժերներին, հարթողներին Հիմա մենք այսպես նստենք, տեսնենք, թե պարտողականությունը ինչ շարունակական ընթացքին հետևենք եւ մեկ էլ մյուս կողմից հիասթափության մեջ շղթա, որ ընդդիմությունը վարանում է, մեզ պետք է սահմանադրական ճանապարհ, մեզ պետք է, չգիտեմ, որում ես ասեմ, շատ ընդդիմադիր գործիչների կողմից այլևս հնչում են այդպիսի հայտարարություններ, որ պետք չէ
Սահմանադրական SS ճանապարհներ մենք գործ ունենք, Ես չեմ ապիկար մտնում, դավաճան, ես չեմ մի մտնում գործի, այդ գործիչների մի թվի հետ, մեջ, որովհետև ինքս լինելով իրավաբան շատ լավ գիտեմ իրավունքի ուժը եւ դրան հետեւելու անհրաժեշտությունը, դա այլ խնդիր է։ Այն բոլոր առաջնորդները, որոնք գտնում են, որ կա այս իրավիճակի սահմանությունի օրենքներից դուրս լուծում, ապա նրանք ազատ են առաջնորդելու իրենց հետևորդներին, Բայց դուք գտնում եք, որ օրենքի ճանապարհը Ես այլևս գտնում եմ, որ չի հաջողել։ Չէ, Մինչ այս ես չեմ պահը չի կարծի, որ հաջողել։ չի հաջողվել, ես կրկնեցի, ես ասեցի իմ խոսքի սկզբում, որ մենք ունեցանք վերջին 30 տարվա երևի թե ամենաաղետալի եւ ամենածանր պատերազմը եւ հասարակության գերակշռող մեծամասնությունը գտնվում էր շոկի մեջ, չէին հասկանում, դեռևս գերակայում էին կամ ակտուալ էին ներկա նախկին, այսպես նախկինների վերադարձ թեզերը, որոնք ժամանակի ընթացքում, ասենք արդեն այս վերջին 1 ամսվա ընթացքում մաշվեցին, ուղղակի հալվեցին եւ դա այլևս ոչ մեկին հետաքրքիր չի, հասարակության մեջ գնում է հասունացման գործընթաց։ Սա բնական process է եւ դե պետք է ունենալ համազգային կոնսենսուս, պետք է լինի ուժերի կոնսոլիդացիա, հատկապես եթե մենք ելնում ենք նպատակից, թե մենք ինչ նպատակով ենք ուզում իշխանություն ունենալ, ապա այդ նպատակը ընդհանրում է ուժեղ մանդատ, բարձր լեգիտիմություն, համ ազգի առաջնորդություն, որպեսզի մենք կարողանանք ամբողջ աշխարհին եւ Հայաստանում եւ մեր թշնամի հարևաններին ցույց տալ հայկական ուժը։ Եթե մենք ներսում չկարողացանք մեր խնդիրները լուծել, արդյունավետ, էֆեկտիվ, գրագետ, կազմակերպված եւ միասնական օրակարգի վրա, ապա մենք նորից էլի ընկղմվելու ենք ներքի խնդիրների մեջ։ Երկիշխանություն Հայաստանում ունենալ չի կարող, որտեղ եթե պատկերացրեք մի սցենար, գնաց ժողովուրդը մտավ շենքը վերցրեց, ինչ-որ մեկը նստեց կաբինետին, ես եմ վարչապետը, նայել ինչ-որ մի բունկերից լայֆեր անում, ասում է վարչապետը ես եմ։ Ինչ է ստացվում, ոստիկանությունը պարակտվում է, երևի չգիտեմ, բանակը պարակտվում է, երևի չգիտեմ, պետական մարմինները ոնց են գործում են ընտրում իրենք ես վարչապետ։ Երբ երկի փլուզման հարցն է, պետականության փլուզման հարցն է, իհարկե պիտի գնալ նաև այդպիսի քայլերի, բայց ես ուրիշ հարց եմ ուզում տալ, պարոն Ղազարյան, տեսեք, 96, 7, 8-ին հատկապես սրվեց իշխանության վերնախավում, հա, լարվածությունը, որ հայ-թուրքական հարաբերությունները պիտի ավելի բարեդրացիական լինի, Լևոն Տեր-Պետրոսյանական թեզը, այդ հողերը մեր ազատագրած պիտի վերադարձնենք, բայց կար մի թե, որ դրա հետ համաձայն չէր։ Այնպես չէ, որ ժողովուրդը դուրս եկավ դուրս, ասես չէ, Լևոն Տեր-Պետրոսյան, մենք հայ-թուրքերի հետ չենք ուզում, որտեղ դա մեր ոչնչացումն է եւ այլն, այնպես չէ, որ դուրս եկան եւ ասին, չէ, այդ ազատագրված տարածքները չեք վերադարձնելու։ Իհայտ եկան անձիկ, իդեմս Վազգեն Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, ժամանակ Սամվել Բաբայանի, Արկադիո Ղուկասյանի, այսպես կարող եմ անունները թվարկել։ Իհայտ եկան անձիկ առաջ, որ ասացին ոչ, այդպես չի լինելու, երկար կամայնություն ունեին, որ պարտադրեցին մյուս թևին, որ ինքը հրաժարական տա եւ ժողովուրդը հրապարակում չէր, որ այդ հրապարակում գնացին այդպես։ Հիմա գուցե այդ անհատների խնդիրը կա, այդ առաջնորդների խնդիրը կա, որ կարողանան ես կամայնությունը թելադրեն եւ չսպասեն, այ ժողովուրդը մեր հետևից պիտի գա, ժողովուրդը գուցե լռելի այն կհամաձայնի կտանի այդ անգոլը, գուցե տանից դուրս չի գա, մենք պետք չի որ միշտ սպասենք, որ ժողովուրդը պիտի հրապարակ դուրս գա։ 2018 թվականի հեղափոխություն կոչվող այդ իրադարձության սինդրոմը դեռ երկար է մեզ այսպես ուղեկցելու եւ մեր մտքում իդեա ֆիքս լինելու, որ ամեն ինչ ժողովուրդը պետք է որոշի եւ բոլոր առիթների դեպքում պետք է ժողովուրդը հրապարակում գտնվի եւ կարծիք հայտնի։ Դա ուղղակի անթույլատրելի է, դա ամենասխալ բանն է։ Մենք այստեղ պետք է նաեւ դնենք մեր եւ շեշտը եւ ուշադրությունը նաեւ կառավարման համակարգի ներսում հակակշիռների ձևավորման եւ հայկական շահի վրա հիմնված մարմինների, ինչպիսին է ազգային բանակ, հայկական ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայությունը, որոնք պետք է գործեն ոչ թե քաղաքական իշխանության կմահաճույքների տիրույթում, այլ օրենքով եւ սահմանությամբ իրենց վերապահված գործառույթներին։ Ես ձեզ մի բան ասեմ պայմանական, եթե գլխավոր շտաբը գործեր սահմանության օրենքներով իրեն տրված լիազորությունների սահմաններում, ապա մենք հոկտեմբերի առաջին 10 օրվա ընթացքում այլևս չէինք ունենա Նիկոլ Փաշինյանն կունենայինք որևէ զինվորական մասի նկողում որպես բանտարկյալ։ Դա իրենց պարտքներ, իրենք դա պարտավոր էին անել։ Այլապես զինված ուժերի հրամանատարը, որ գլխավոր շտաբի պետն է, ներկայումս անձամբ է պատասխանատվություն կրում, առնվազն հոկտեմբերի 19-ից Ունիկ Ասպարյանի մասին է խոսքը, հոկտեմբերի 19-ից առնվազն հետո բոլոր
մարդկային եւ տարածքային կորուստների համար։ Էլ չեմ ասում հոկտեմբերի 3-ին 4-ին։ Իդեպ սա պիտի հրապարակային անդադար Իհարկե պետք է հնչեցի, որովհետեւ իրենք պարտավոր էին կասեցնել պետական դավաճանությունը, որովհետեւ իրենց վրա էր դրված զինվորների կյանքի առողջ սանապահովումը, իրենք էին պարտավոր ապահովել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Տեսնում եք ինչ է կատարվում այսօր։ Մենք ընդունեց, իրենք ընդունեցին, որ զգուշացվել է, որ թուրք-ադրբեջանական Նաև ասեց, որ 3 օրվա ռեզերվ ունենք, այդուհետ է ստացվում է առաջարկություն եւ այդ քաղաքական ղեկավարությունը դեմ է գնում ռազմական ղեկավարության կարծիքին եւ ասում է, որ մենք չենք կանգնացնելու միջև Ադրբեջանի դրոշի օրը Շուշին չհանձնենք, ոչ մի պայմանագիր չստորագրվելու։ Եվս մեկ դավաճանական քայլեր ավարտելի են։ Տեսեք, եւ երկրորդ նախագահ եւ երրորդ նախագահը իրենց հարցազրույցներում ես կարմիր թելով անց էին կասնում դավաճանության մասին թեզ։ Նրանց ամեն միտք իր մեջ պարունակում էր հանցակազմ նոր քրեական գործառույթ։ Ես այդ հարցին եմ ուզում հետաքրքիր բան ասեմ ձեզ, բոլորն են խոսում, որ տեղի է ունեցել դավաճանություն։ Մի մասը դա ասում են ուղղակիորեն, իրավաբանները դա ասում են հաղորդում ներկայացնելով հանցագործության մասին, դե ամբողջ իրավաբանական մասնագիտական հանրույթը պրոֆեսիոնալ եւ պրակտիկ եւ գիտակադեմիական մի կարծիք ունեն եւ մի ձայնով գոռում են, որ տեղի է ունեցել պետական դավաճանություն եւ դավաճանը, գլխավոր դավաճանը պետք է ձերբակալվի, գոնե նոր դավաճանությունները խափանելու նպատակով քաղաքական գործիչների մի մասը ուղիղ խոսում են, որ եղել է պետական դավաճանություն, նախագահները անուղղակիորեն ասում դրա մասին, որտեղ ուղիղ չեն ասում պետական դավաճանության մասին, բայց նրանց ցանկացած արտահայտած միտքի մեջ պարունակում է նոր հաղորդում հանցագործության մասին, որը պետք է հավասարի պետական դավաճանության հոդվածով։ Դատախազությունը նույնպես եմ կրկնում, քաղաքական մարմին է դարձել։ Նրանք իրավունքից այնքան են հեռացել, դուք որ տեսեք թե ինչպես են որոշումները կայացվում եւ ինչպեսի առհամարան կդատավարական ժամկետների, թե ինչպես են ծաղրում դատախազները, որտեղ իրականում դեք երբ որ դիմումատում, ասենց ասած, այսինքն հաղորդում ներկայացնող անձը հանցագործության մասին մասնագիտությամբ իրավաբան է, դեռ ավելին գիտությունների տեխնացու, դոցենտ, դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս, կամ ասեն վաստակաշատ փաստաբաններ, նախկին դատախազներ, նախկին քննիչներ, քննչական մարմինների ղեկավարներ մի ձայնով գտնում են, որ սա հանցագործություն տալիս են հաղորդում հանցագործության մասին, իրենք ցինիկաբար իրավունքի եւ օրենքի կոպիտ խախտումով հանցավոր անգործություն ցուցաբերելով հրաժարվում են քրեական գործառույթել եւ ինչ որ բան են հորինել, կցել ինչ որ հարուցված քրեական գործին։ Նման դատավարական ընթացակարգ օրենքով նախատեսված չի։ Մենք 3 հաղորդում են ներկայացվել, 3-ի պարագայում տարել են, կցել են նոյեմբերի 19-ին հարուցված ինչ որ մի քրեական գործի հետ, որը ընդամենը 20%-ով է առնչվում այն նյութերի, որ տրվել է այս 3 հաղորդումների մեջ։ Այսինքն իրենք տանում են քաղաքական աջակցության պայքար, որն ուղղված է այս իշխանության պաշտպանությանը։ Այս վերջին փուլում տեսեք թե քաղաքական հետապնդումների շղթան, ինչը շատ 3 չի առաջին օրը, ճիշտ ասած չեմ բարձրաձայնում, բայց ես առանձին 2 քաղաքից գիտեմ 3 եւ 3 չի առաջ օրը ազգային անվտանգություն են կանչել, այն ակտիվին, որ հանրահավաքներին մասնակցում է, ես կուզենայի նաև դուք հրապարակային խոսեիք սրա մասին։ Հավելում հենց նորին զանգահարեց ֆերմեր Տիգրան Եղոյան, ով բավականին ակտիվ է, հայացքներ ունի, եւ պարոն Ղազնյան խնդրեց, որպեսզի ձեզ փոխանցեմ հարցնելով ընդդիմադիր ուժերի ղեկավարները տեղյակ են, թե ինչ հալածանքների են ենթարկվում մարզերում ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիները։ Ես գիտեմ, որ Չարենցավանում 3 այդպան եղել է Եղեգնաձորում, այսինքն ես խնդրում եմ մեր հայրենակիցներին վայրկյան անգամ չընկրկել, մի վայրկյան չկասկածել մեր հաղթանակի վրա, մենք պետություն չենք կորցնելու։ Հայրենիքի փրկության շարժումը ունի ձևավորած իրավական հանձնախումբ, մենք ունենք մեզ հետ աշխատող համագործակցող հարյուրավոր փաստաբաններ, իրավաբաններ, որոնք պատրաստ են ցանկացած կանչի դեպքում օգնության հասնել մեր քաղաքացիներին, որոնք ենթարկվում են քաղաքական բռնաճնշումների։ Խնդրում եմ ինչ որ մի ձևով կապ հաստատել ինձ հետ կամ իրավական հանձնախմբի Facebook-յան էջին, անմիջապես կապվեն իրենց հետ, կտրամադրեն փաստաբան եւ իրավական ամբողջ օժանդակությունը։ Մենք դա ունենք, խնդրում եմ ձեզ, յուրաքանչյուր անձ, ով կնկատի, թեկուզ է անուղղակիորեն, որի նկատմամբ իր հայացքների համար իրականացվում է պետական որևէ ապօրինի գործողություն, անմիջականորեն բարձրաձայնեք կամ դիմեք մեզ, մենք ձեր շահերը կներկայացնենք եւ արդյունավետ կպաշտպանենք բոլոր իրանք պետք է հայրենիքի փրկության շարժման իրավական հանձնախումբ։ Շատ լավ է, որ ես բարձրացանցի, որտեղ ես էլ 3 չի առաջ օրը լսել էի, հա,
այսպիսի քայլերի մասին։ Դուք մասամբ խոսեցիք, պարոն Ղազինյան, ես երկու նախագահների խոսքից երկու բան կառանձնացնեմ, կխնդրեի ձեր կարծիքը։ Երկրորդ նախագահի այն, որ մասնակցելու են ընտրություններին, արտահայտ ընտրություններին եւ կրելու են արտահայտությունը, որ մեծ իրադարձություն, այսպես մեծ իրարանցում առաջ բերեց եւ իրենց մոտ եւ ընդհանրապես հանրության մոտ, իսկ երրորդ նախագահի խոսքից ճիշտ մի քանի բան շատ կարեւոր բաներ դեռ ռազմական առումով է դավաճանական ողջ պլան ինչ է եղել, դրա մասին խոսեց։ Իհարկե շատ քննադատվեց եւ վիճարկելի բաներ այն, որ նաև հարցազրույցում այսպիսի բան հնչեց, որ ապրիլյան պատերազմը դադարեցնելուց հետո շատ այսպիսի բան հրապարակ եկավ, որտեղ պիտի տարածքները վերադարձնեն։ Ես չեմ հիշում այսպիսի բան, որ ապրիլյան պատերազմից հետո տարածքների վերադարձի մասին խոսք է եղել եւ արդյոք ճիշտ ներկայացվեց հանրությանը երրորդ նախագահի կողմից տարածքների հարցի այն մեր կորցած 5 տարածքների 7 տարածքների հարցը եւ էլի մեծ տեղիք տվեցի, որ այսօրվա իշխանությունը իր ավանտյուրը շատ լավ բանեցնի։ Տեսեք, դուք տվեցիք երկու հարց, որը մենք կապված է ներքին քաղաքական գործընթացներին, երկրորդը կապված էր Արցախի տեսլականին։ Ես կուզեմ սկսել երկրորդից, տեսեք, ի սկզբանե 94 թվականից այս կողմ եղել է երկու հիմնական դոմինանտ թեզ։ Առաջինը Սերգո ջան, լավ չես ապրելու, մինչև Արցախի հարցը չլուծվի, պայմանական մարդկանց ասում էին, որ դուք վատ եք ապրելու, գտնվելու շրջապատում մեջ, տնտեսությունը շատ ծանր է, թույլտվեք ավարտեմ ես, հա։ Երկրորդ թեզը, որ ասեց ոչ մի թիզել չենք զիջելու եւ զարգանալու ենք 100 տարի։ Տեսեք, երբ 98-2008 թվականներին երկրորդ թեզը հաստատվեց, որ այո, կարելի է չխոսել զիջումների մասին, կարելի է ընդհանրապես չմտածել որևէ բան, որևէ մեր ազատագրած եւ այն հողը, որի վրա կանգնած է հայկական զինվորը, արդեն իսկ համարվում է հայկական տարածք եւ այստեղ պատմական այսպես դիսկուրսները ուղղակի տանում են փակուղի, կա փաստ, որը պետք է արձանագրվի, որը պետք է դնա առաջ, մենք այդ բանին ունեինք հայկական զինվորի տիրապետության տակ գտնվող կոնկրետ հայկական տարածք։ Եվ այնուհետև 2008 թվականից հետո նորից ժողովրդության մեջ դրվեցին այսպես փոխզիջումային տարբերակները, եւ այս երկու դիսկուրսի մեջ երկրորդը առնվազն ապացուցել է իր կենսունակությունը, որ եթե դու ի սկզբանե քո քաղաքականության հիմքում չես դնում ինչ-որ բան հանձնելու տրամադրություն եւ դնում ես այսպես ասենք շատ բարձր նշաձող ասելով, որ գիտես, ու եղել է պատերազմի դու պարտվել ես եւ ունես այս իրավիճակը, ինքդ էլ դա ընդունել ես, ինքդ էլ դա հաստատել ես, հետեւաբար դա իրավիճակ է, որը պետք է հաշվի առնվի։ Դա բնականաբար բանակցություններ են, կարելի է եւս 30 տարի բանակցել, ուշադրությունը կենտրոնացնելով ներսում տնտեսության, իրավական համակարգի, զինված ուժերի մարտունակության, սպառազինությունների արդիականացման, բանակի պրոֆեսիոնալիզացման, տարբեր հարթություններով մշտապես պատրաստ լինել ցանկացած դեպքում ագրեսիան դիմակայելու։ Շատ հաճախ մեզ մոտ բերվում է օրինակ Իսրայելի տարբերակը։ Ասում տեսեք Իսրայելը ամեն օր գտնվում է ամեն վայրկյան պատերազմի տրամաբանության մեջ, տրամադրության մեջ։ Նրանք չեն դադարում ապրել եւ մտածել պատերազմի մասին։ Իրենց մոտ բոլոր ոլորտների զարգացման հիմքում դրված է անվտանգությունը։ Նրանք անվտանգության վրա է հիմնված ցանկացած ոլորտի զարգացման ռազմավարություն։ Այնտեղ եթե ասենք դասախոսը ուսանողին չի ուսուցանում որակով, ապա դա համարվում է անվտանգության խնդիր։ Եթե երեխան աղբը չի նետում աղբամանի մեջ, դա համարվում է անվտանգության խնդիր։ Պատկերացրեք, բայց Իսրայելում բանակի մոտ գնացած մարդը ղեկավար դառնա։ Ուրիշ բան կա այնտեղ։ Իսրայելի բանակում մեկ զինվորի համար ամբողջ բանակը կգնա հետևից։ Իմանալով որ մեկ զինվորի կյանքը փրկվելու։ Գիտեք, դա այդպես իրաց մոտ դրված հոգեբանություն հաճախ է օրինակ բերվում դե Իսրայելը, որ մենք պետք է հասկանանք, մենք Իսրայել ուզում ենք լինել, թե ոչ։ Մենք պատրաստ ենք ընդունել այս իրողությունը, հասկանալ, որ ստեղծված է մի իրավիճակ, որտեղ մեր երկու հարևանների հետ մեր համատեղ գոյությունը պայմանավորված է բացառապես մեր ուժով, մեր հզորությունով, մեր պաշտպանվելու, մեր դիմադրելու հնարավորությունով եւ հաշտեցման որևէ ռեսուրս իմ կարծիքով գոնե առաջիկա 15-20 տարվա ընթացքում նրանց հետ չի լինելու։ Ինչի որովհետև իրենք չեն դիտարկում Հայաստանի գոյությունը որպես իրենց շահերի իրացման միջոց։ Խոսելի չէ նմանկարգի հայտարարությունը երրորդ նախագահի կողմից։ Ինչպես տեսակ լավ շատ շահարկեցին։ Եթե նկատել եք, ես նախկին նախագահների խոսքերը չեմ քննարկում, Նրանք աստվածներ չեն։
Չէ, իրականում չէ, իրականում ինձ համար բազմաթիվ սխալները եւ շատ են սխալներ, եղել։ իհարկե, հատկապես որ երկրի ճակատագրի հարցն է։ Տեսեք, հետաքրքիր բան կա, մեզ մոտ թանապես միշտ սովորենք հիշել սխալները, թերությունները, բաստողումները, չէ, բայց երբեմն նաև պետք է հիշել նաև ձեռքբերումները եւ հաջողությունները։ Դա մեզ ազգին բնորոշ չի, հարեր չի, մի քիչ խոսում ենք բատի մասին։ Իհարկե սխալներ եղել է։ Ես ինքս էլ համաձայն չեմ եղել երրորդ նախագահի այդ փոզիչումայի մոդելի հետ, որ ի սկզբանե տրամադրվածություն կար ինչ-որ բան զիջել, ինչ-որ բանի դիմաց, եւ ինչ-որ բանի դիմացը պետք է այնքան բարձր լիներ, որ մենք պատրաստ լինենք դրա դիմաց ինչ-որ բան տալ։ Սա իմ կարծիքով արդեն զգում է թշնամին, զգում է հակառակորդը, հակվածությունը հարցի լուծման եւ դրանից բնականաբար օգտվում է։ Էլեմենտար բան ասեմ ձեզ, տեսեք, 11 թվականից ասում են, որ Ալիևի առաջարկությունը 5 միլիարդ դոլարով, այսպես ասած, այդ 7 շրջանները հանձնելու այդ ծրագիրը։ Ինչ է դա ներկայացնում իրենց, Ալիևն առաջարկում է, որ իհարկե եղել է պատերազմում մենք չենք հաղթապարտվել են տարածքներ են կորցրել, միևնույնն է միջազգային իրավակարգը պարտադրելու այդ տարածքները ինչ-որ բանի վերադարձնել։ Եկեք ես պատրաստ եմ ձեզ տրամադրեմ այդ գումարը, այդ գումարով դուք բաժանեք ժողովրդին, տնտեսության մեջ ներդրում արեք, ինչ ուզում եք, լեգալ, մաքուր, այդ դեպքում դուք հարցը լուծեք, եղավ դրա փաստական ապացույցը, որ Լուկաշենկոն երրորդ նախագահին ասեց, որ բայց չէ որ քեզ ինքը առաջարկել է այդ 5 միլիարդը, եղավ պատասխանը ես 6 եմ առաջարկում, թող ինքը հրաժարվի, այնուհետև եկանք հասանք մի իրավիճակի, որ Հայաստանի այս հեղափոխակարգ իշխանությունը իմ ավելի ստույգ ձևակերպումով գործակալական ցանցը այդ առաջարկությունը եւս ստացավ եւ դու պատկերացնում եք այս սուբյեկտի դեմքը եւ հայացքը այդ թիվը տեսնելիս որ վստահ եմ որ անմիջապես եղել է պատկերացնում եք տեսնելով թե ինչ տեղի ունեցավ Արցախի հետ մենք ունենք հետեւյալ իրավիճակը փաստ այդ առաջարկությունն արվել է համար 1 փաստ այդ առաջարկությունը մերժվել է երրորդ նախագահի կողմից փաստ համար 3 առաջարկությունը արվել է Նիկոլ Փաշինյանին հայտնի է թե ով է փոխանցել այդ առաջարկությունը հայտնի է որ դա ընդունվել է այդ առաջարկությունը համաձայնություն եղել է չգիտեմ որ դա պետք է ապացուցի բարույթ իրականացնող մարմինը պետական դավաճանության հիմքով հարուցվելի քրեական գործում փաստ համար 6 այն ինչի համար որ առաջարկվում էր այդ գումարը վերադարձված է Ադրբեջանին։ Գուցե սպեկի շուտադեպի պետք է հրապարակվեր, պարոն Ղազինյան, եւ այդ դեպքում ինչ որ բանով կասեցնեին, ասեն, եթե ինչ որ մի սրիկայի այսպիսի եթե մի սրիկա փոխվի։ Ես խոսեցի ընդամենը փաստերի մասին։ Հիմա, որպեսզի մենք հասկանանք, արդյոք այն առաջարկը, որ արվել է եւ դրա դիմաց ինչ որ պահանջվել է, ստացվել է, գործողության մեջ մտել է, թե ոչ, ես կարծում եմ դա շատ արագ կպարզվի, երբ որ իշխանությունը փոխվի կամ այս իշխանության պայմաններում հարուցվի քրեական գործ։ Սպասվում է հանրահավաք հույս ունենանք, մեծ հանրահավաք, ինչու պիտի ժողովուրդը կան, խնդրեմ ձեր կոչը հանրությանը։ Սիրելի հայրենակիցներ, մենք արդեն 4 ամիս է գրեթե ամենօրյա ռեժիմով եւ փողոցային եւ ասենք կուլիսային, կաբինետային, հանրային տարբեր հարթակներում պայքարում ենք այս իշխանության մեկուսացման, այս իշխանության պայմանական հեռացման համար հասկանում եմ, որ շատերիդ մոտ տպավորություն կա, որ միգուցե սա պայքարը իշխանության համար, որ այսպես հաճախ փորձ է արվում մանիպուլացնել եւ ներկայացնել սա որպես աթոռակռիվ, դա հատկապես անում են իշխանությունները, հավատացեք այսօր պայքարելու իշխանության համար պայքարելու աթոռակռվի որևէ իմաստ եւ տրամաբանություն չկա, որովհետեւ ես չեմ նախանձում ապագա իշխանությանը հնարավորությունները խիստ սահմանափակ են, ռիսկերը, մարտահրավերները, խնդիրները ահռելի։ Այսինքն դա մահապարտի աշխատանք է լինելու եւ պետք է շնորհակալություն հայտնենք այն մարդուն, ով կհամաձայնվի այս ճգնաժամային իրավիճակում ստանձնել պետության ղեկավարումը, պատասխանատվությունը։ Հետևաբար բոլոր այդ կոչ եմ անում մի կողմ դնել ձեր բոլոր հույզերը, մի կողմ դնել ձեր բոլոր գաղափարները, ձեր բոլոր ընկալումները այս անձի կամ այն անձի նկատմամբ, այս քաղաքական ուժի կամ այն քաղաքական ուժի նկատմամբ, սա իշխանության համար պայքար չի, սա պայքար է մեր պետության, մեր երեխաների իրենց հայրենիքում ապրելու, ստեղծագործելու եւ ուժեղանալու իրավունքի համար։ Մեր հայրենիքը հանձնվում է մաս առ մաս Ինչ պահանջեն թուրքերը վստահ եմ մեր իշխանությունները տալու են։ Ամեն օր ավելացվում է արտաքին պարտքը։ Արտաքին պարտքով կառուցվում են ճանապարհներ, որոնք ձեզ ներկայացնում են որպես իշխանության աշխատանք։ Դուք էլ այսպես ուրախանում եք, տեսեք,
այս նոր իշխանությունների ճանապարհ են սարքել։ Ձևը բոլորը գիտեին, պարտքը վերցնենք ճանապարհը սարքենք։ Աշխատավարձ է տալի, այսպեսի բան չի եղել։ Դա բարդ բան չի առաջին ասում, անգամ է, արտաքին որ պարտքը ավելացնենք, վերցնել եւ աշխատավարձ աշխատավարձ տանք։ տալ։ Հասկանում եք մենք ինչի հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք Հայաստանի պատմության մեջ ամենադավաճանական խմբի իշխանության հետ։ Այս իշխանության հեռացումը մեր բոլորի, մեր երեխաների համար է արվում։ Վստահեցնում եմ ձեզ, մենք ունենալու ենք հաղթանակներ, մենք ունենալու ենք ձեռքբերումներ, մենք կորցնելու այլևս ոչինչ չունենք։ Կորցրել ենք ամենաթանկը եւ նվիրականը, մեր երեխեքին, մեր ծնողներին, մեր եղբայրներին, այլևս կորցնելու ոչինչ չունենք։ Խնդրում եմ ձեզ բոլորից, պահանջում եմ, կոչ եմ անում վաղը լինել Արտադրության հրապարակում ժամը 3-ին մասնակցել եւ ցույց տալ ձեր բողոքի ձայնը բարձրացնել ընդդեմ այս պետական դավաճանների խմբի։ Սպասում եմ ձեզ բոլորիդ, ես ինքս էլ լինելու եմ այնտեղ, մենք միասին հաղթելու ենք։ Շնորհակալություն, մենք ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանը, շարժումը ձևավորվել է, հույս ունենանք, որ վաղը մեկ քայլ առաջ կլինի, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։